Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ին ուղիղ տեսակապով զրուցելու է Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան իրավաբան Արմեն Խարազյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խարազյան։ Բարև ձեզ։ Պարոն Խարազյան, հավանաբար հետևում եք Հայաստանում եւ Հայաստանի շուրջ ստեղծված անվտանգային իրավիճակին, մասնավորապես ադրբեջանական ներխուժումից 2 ամիս անց միայն Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը արձագանքեց դա միջադեպ որակելով Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարը հայտարարեց, որ իրավիճակը չի համապատասխանում ՀԱՊԿ-ի կանոնադրության դրույթների եւ հարց է առաջանում, պարոն Խարազյան, ինչ վիճակում են գտնվում մենք, արդյոք ՀԱՊԿ-ը Հայաստանի անվտանգության երաշխավոր է այս բանը։ ՀԱՊԿ-ը չի կատարել իր պարտավորությունները, եթե նման պարտավորություն եղել է անգամ Հայաստանի անվտանգության նկատմամբ որևէ կարգի երաշխիքի եւ այստեղ Հայաստանը պետք է պարզապես հետևությունն անի ելնելով անցած մի քանի ամիսներին ՀԱՊԿ-ի դրսևորած վարքագծից։ Մյուս կողմից միամտություն կլիներ Հայաստանի կողմից հենվել ՀԱՊԿ-ի կողմից տրամադրվող լինեն դրանք թղթի վրա թե իրականում ապահովող երաշխիքներին, որևէ պետություն չի կարող իր անվտանգությունը հանձնել որևէ միջազգային շրջանակի, որը նույնիսկ հավաքական պաշտպանության մեխանիզմ չէ, այլ հավաքական անվտանգության։ Անվտանգության դեպքերում հավաքական պաշտպանության կամ երկկողմ պաշտպանության համաձայնագրերն են, որ առավել մեծ դեր ունեն։ Այս առումով խնդիրը պետք է լիներ հայ-ռուսական ռազմակայանի պայմանագրի շրջանակում Հայաստանի կողմից միջազգային օգնության ակնկալիքը ավելի շատ, քան ՀԱՊԿ-ի շրջանակում։ Սակայն դա մեկ այլ խնդիր է, եթե ցանկություն լինի, ես դրա մասին կմեկնաբանեմ։ Պարոն Խարազյան, հետաքրքիր է այս փորձաքարը ինչ ցույց տվեց, արդյոք Հայաստանի Հանրապետությունը ճիշտ էր արել այսպես հույս դնելով ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության պայմանագրի դրույթների վրա եւ հետաքրքիր է ինչից է զրկվել Հայաստանը գտնվելով ՀԱՊԿ-ում մի միավորում, որը փաստորեն իր անվտանգության ապահովումը չի իրականացնում, կային այլ հնարավորություններ, որոնք փաստորեն Հայաստանը չի կարող ստանալ այդ ռազմական ռեսուրսները տարբեր գործընկերներից, որոնց ստացումը սահմանափակվում է ՀԱՊԿ-ում գտնվելիս։ Գիտեք, այստեղ հետաքրքիր հարցադրումներ եք դուք առաջարկում, պետք է նայել ՀԱՊԿ-ի հոդված առաջինին եւ հոդված 8-ին, որտեղ կան միմյանց լրացնող, թերևս առաջին հայացքից հակասական, սակայն ինձ թվում է ճիշտ մեկնաբանության պարագայում միմյանց լրացնող դրույթներ։ Օրինակ առաջին հոդվածն ասում է, որ անդամ պետությունները չեն մտնի ռազմական որևէ դաշինքների մեջ եւ չեն մասնակցի որևէ պետությունների խմբավորումներում, ինչպես նաև որևէ այնպիսի գործողություններում, որոնք ուղղված են մեկ այլ անդամ պետության դեմ։ Եվ ասվում է, որ եթե Եվրոպայում կամ Ասիայում ստեղծվի հավաքական անվտանգության համակարգ եւ այդ նպատակով պայմանագրեր կնքվեն հավաքական անվտանգության վերաբերյալ, ապա անդամ պետությունները միմյանց հետ կմտնեն անհապաղ խորհրդակցությունների մեջ ՀԱՊԿ-ի պայմանագրում համապատասխան փոփոխություններ կատարելու նպատակով։ Այսինքն այստեղ առաջին հոդվածով կարծեք զսպվում է անդամ պետությունների կարողությունը այլ ռազմական դաշինքների մեջ մտնելու առումով։ Սակայն երբ նայեք հոդված 8-ին, հոդված 8-ն ասում է այս պայմանագիրը չի որևէ կերպ շոշափում անդամ պետությունների շահերը որևէ այլ գոյություն ունեցող երկկողմ կամ բազմակողմ պայմանագրերի առումով եւ նաեւ ասում է, որ այս պայմանագիրը չի խոչընդոտում որևէ պետության շահերին անհատական կամ հավաքական մակարդակով պաշտպանվել ագրեսիայից ըստ ՄԱԿ-ի կանոնադրության։ Եվ սակայն նաեւ նույն հոդվածն ասում է, որ անդամ պետությունները պարտավորվում են չկնքել միջազգային համաձայնագրեր, որոնք համատեղելի չեն տվյալ պայմանագրի հետ։ Այս մի քանի դրույթները, որ ես ձեզ ընթերցեցի, ստեղծում են իրավական պայմանագրային դաշտ։ Այն մասին, թե ինչպես Հայաստանը կարող է մեկնաբանել պայմանագրի դրույթները, որքան ճկուն են դրանք եւ որքանով է իրոք պայմանագրի սահմանափակում մյուս կողմից անդամ պետության հնարավորությունները ստեղծել այլ ռազմական դաշինքներ կամ պայմանագրային հանձնառություններ եւ մյուս կողմից որքանով պայմանագրի չի սահմանափակում որևէ անդամ պետության կարողությունը եւ իրավունքը պաշտպանելու ինքն իրեն ագրեսիայից։
եւ այդ նպատակով ստեղծելու որևէ կարգի ռազմական դաշինքներ։ Այսինքն այն արգումենտը, այն փաստարկը, որ ՀԱԿ-ը խոչընդոտում է Հայաստանին մտնել ռազմական համագործակցության մեջ որևէ երկրի հետ, անկախ նրանից այդ երկրի ՀԱԿ-ի անդամ է թե ոչ, սեփական պաշտպանությունն ապահովելու եւ ագրեսիայից պաշտպանելու նպատակով, այդ դրույթը պայմանագրով կա, Հայաստանը կարող է դա ունի դրա իրավունքը նույնիսկ այս պայմանագրի շրջանակներում։ Խնդիրը պայմանագրային պարտավորությունների սահմանափակվածությունը, պայմանագրի կողմից Հայաստանի ազատության սահմանափակումը չէ։ Խնդիրն այն է, թե Հայաստանը ինչպես է կարողանում իրեն առավել անբարենպաստ մեկնաբանել այս պայմանագրի դրույթները եւ դրանով սահմանափակել իր հնարավորությունները։ Եթե Հայաստանը ցանկանար, ՀԱՊԿ-ի պայմանագիրը խոչընդոտ չէ Հայաստանի համար մտնել այլ ռազմական դաշինքների մեջ, եթե այդ դաշինքները ուղղված են Հայաստանի պաշտպանության ամրապնդմանը եւ արտաքին ագրեսիայից Հայաստանի պաշտպանությունը, լինեն այդ կողմերը ՀԱՊԿ-ի անդամ կամ ոչ։ Այստեղ այս պահը կա։ Հիմա ինչ քայլերի պետք է գնա ձեր գնահատմամբ Հայաստանի Հանրապետությունը, արդյոք այսպես пассив դիրքորոշում ընդունել, իրավիճակը գնահատել, համակերպվել, որ մենք չենք կարող հույս դնել այդ դաշինքի հետ վրա, թե հաշվի առնելով նույն Տաջիկստանի սահմանում ստեղծված իրավիճակը, երբ ՀԱՊԿ-ը ասում է, որ Աֆղանստանից վտանգի պարագայում մենք աջակցություն ցույց կտանք Տաջիկստանին, մինչդեռ Հայաստանի պարագայում այդ աջակցությունը փաստորեն ցուցաբերումը մերժվում է։ Ինչ անի Հայաստանը, պարոն Խարազյան, այդ դուք ասացիք, որ ցանկության պարագայում կարող է Հայաստանը գնալ այլ ռեսուրսների փնտրտուքի հետևից, իսկ կան այլ ռեսուրսներ ձեր գնահատմամբ, կան հնարավորություններ այս դաշտից դուրս սեփական անվտանգային համակարգը ավելի բարեկարգելու։ Այո, իհարկե կան եւ ՀԱՊԿ-ը այդ համակարգում առավել թույլ օղակն է, որի վրա կարելի է ընդհանրապես հույս դնել, որի վրա անվտանգության քաղաքականություն կառուցել։ ՀԱՊԿ-ի իմաստը ավելի քաղաքական է, այն Ռուսաստանի հովանու ներքո գործող հավաքական անվտանգության շրջանակ է, որ Ռուսաստանը ստեղծել է իր նպատակներին հետամուտ լինելով։ ՀԱՊԿ-ը չէ, որ ապահովում է Հայաստանի անվտանգությունը, թեև Հայաստանը իր անվտանգության որոշ գործառույթներ պատգամել է, պատվիրակել է ՀԱՊԿ-ին։ Սակայն եկեք մի պահ հետ կանգնենք, տեսնենք, թե որն է Հայաստանի անվտանգության պաշտպանության այն պարադիգմը, որ շուրջ 30 տարի ստեղծվել է։ Դա առաջին հերթին հայ-ռուսական հարաբերություններն են, ոչ թե ՀԱՊԿ-ը, որտեղ կրկին ամենահիմնական դերը Հայաստանի համար ռացիոնալը ՀԱՊԿ-ի մեջ մտնելու Ռուսաստանի գերակշիռ դերն է այդ կազմակերպությունում։ Այսինքն խնդիրը կազմակերպությունը չէ իր շրջանակով, որտեղ կան այլ պետություններ, Ղազախստան եւ այլ Բելարուս։ Խնդիրը Ռուսաստանի դերն է ՀԱՊԿ-ում եւ ռացիոնալը Հայաստանի ՀԱՊԿ-ին անդամակցելու եղել է Ռուսաստանը։ Ուրեմն եկեք նայենք հայ-ռուսական հարաբերությունները։ Մենք ունենք հայ-ռուսական մեծ շրջանակային պայմանագիր բարեկամության համագործակցության եւ փոխադարձ օգնության մասին։ Դրանից հետո մենք ունենք հայ-ռուսական ռազմակայանի մասին պայմանագիր։ Մենք ունենք Հայաստանի տարածքում ռուսական սահմանապահ ուժերի տեղակայման մասին պայմանագիր։ Այս 3 պայմանագրերը ունեն իրենց հետ եկող տասնյակից ավել գերատեսչական մակարդակի, միջկառավարական մակարդակի համաձայնագրեր, որոնցով իրականացվում է դրանց կենսագործունեությունը, եւ մենք ունենք ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության պայմանագիրը իր հետ իրենից բխող այլ օրենսդրական կարգավորումներով։ Այս պարադիգմի մեջ առանցքային դերը հայ-ռուսական հարաբերություններին ռազմական առումով Հայաստան-Ռուսաստանի ռազմակայանի պայմանագրին է։ Այստեղ է, որ Հայաստանը պետք է գտներ այն պատասխանները, որ նա ակնկալում էր իր պաշտպանության առումով Արցախյան պատերազմի կոնտեքստում։ Սակայն մենք լսել ենք տարբեր մեկնաբանություններ նրա մասին, թե արդյոք հայ-ռուսական ռազմակայանի մասին պայմանագրի առաքելությունը ավելի շատ սահմանվում է Հայաստանի սահմանների նկատմամբ տեղի ունեցող ոտնձգությունների, Հայաստանի ինքնիշխան տարածքում տեղի ունեցող իրադարձությունների կոնտեքստում, թե ավելի լայն բնույթ ունի։ Ես ձեր ուշադրությունը կարող եմ հրավիրել հայ-ռուսական ռազմակայանի մասին պայմանագրի 3-րդ հոդվածին, վերափոխված իր կարգով, որտեղ կա դրույթ, ըստ որի ռուսաստանյան ռազմակայանը Հայաստանի տարածքում իր տեղակայման ընթացքում, բացի Ռուսաստանյան Ֆեդերացիա, Ռուսաստանյան Դաշնության շահերի պաշտպանությունից, համատեղ իրականացնում է Հայաստանի Հանրապետության հետ Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովում։ Այս
պայմանագրում չկա որևէ հղում Հայաստանի ինքնիշխան տարածքի հիման վրա ձևակերպված առաքելության այն առումով ինչպես այդ տարածքը կմեկնաբանվի Հայաստանի միջազգային ճանաչած սահմանների շրջանակում։ Սրա մասին Ռուսաստանի նախագահ Պուտինը ժամանակին խոսել էր պատերազմի օրերին, ի պատասխան այն հարցադրումների, թե ինչու Ռուսաստանը չի արձագանքում ռազմակայանի պայմանագրով իր սահմանված պարտավորություններին եւ ինչու չի կատարում դրանք։ Եվ Պուտինն ասել, որտեղ Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա որևէ սպառնալիք չկա այս պահին։ Ռազմակայանի պայմանագիրը ինքնիշխան տարածքի չափանիշներով չի սահմանում հայ-ռուսական ռազմական համագործակցության առաքելությունը, կրկին սահմանում է Հայաստանի անվտանգության չափանիշներով, իսկ Արցախում կատարվող իրադարձությունները հաշվի առնելով հայկական զինված ուժերի ներգրավումը այնտեղ եւ Արցախի դերը Հայաստանի ազգային անվտանգության ողջ հայեցակարգում հստակորեն Հայաստանի Հանրապետության անվտանգության առնչվող խնդիր է եւ այստեղ ռազմականի պայմանագիրն էր, որ պետք է դեր կատարեր։ Մյուս կողմից ռազմականի պայմանագիրն ունի մեխանիզմ, ունի համատեղ մարմին, կառավարման մարմին, պայմանագրային պարտավորությունների, որը պարբերաբար հավաքվում է, որի նստավայրը Հայաստանն է եւ որի շրջանակում Հայաստանը պետք է նախաձեռներ խորհրդակցություններ Ռուսաստանի հետ, այս հարցում մասնագիտական համատեղ եզրակացության հանգելու եւ քայլեր գործարկելու առումով։ Ես վստահ չեմ արդյոք այդ մարմինն ընդհանրապես գործում է, թեև այն կա թղթի վրա, եւ վստահ չեմ արդյոք Հայաստանը որևէ կերպ մտածել է որևէ նախաձեռնություն իրականացնել այդ մարմնի շրջանակներում, թեև դա է պայմանագրի գործարկման մեխանիզմը։ Դե հայաստանցի պաշտոնյաները հայտարարեցին, պարոն Խարազյան, մայիսի 12-ից հետո, որ Ռուսաստանի հետ էլ երկկողմ բանակցություններ են ընթացել կրկին ռազմական աջակցության ստացման իմաստով, բայց մենք ինչ տեսանք, պարոն Խարազյան, որ չնայած ադրբեջանցիները որոշ տեղերում անգամ կիլոմետրերով են առաջ եկել, բայց ռուսական ռազմակայանը գործի մեջ չմտավ, գտնվելով Հայաստանի Հանրապետությունում։ Այսօր խոսք է գնում արդեն ոչ միայն Հայաստանի արևելյան սահմաններում ռուս սահմանապահների տեղակայման, ապա սահմանազատում սկսելու մասին, այլև ռուսական ռազմաբազայի ընդլայնման մասին։ Ինչ երաշխիք ունենա Հայաստանը, որ հերթական որևէ հարձակման պարագայում կրկին անգործության չեն մատնվելու ռուսական զորքերը եւ կատարելու են Հայաստանի նկատմամբ պարտավորությունները, այստեղ երկրորդ հարցն էլ ավելացնեմ, արդյոք ընդունելի են այն հիմնավորումները, որ գիտեք, դե Ադրբեջանը դա, այսպես ասենք, ուրիշ պետություն չէ, հա, նրանից մեծ վտանգ չկա, վտանգ կարող է լինել Աֆղանստանից կամ Թուրքիայից։ Եթե Ադրբեջանն է ներխուժել է, նրա հետ կարելի է լեզու գտնել պարտադիր չէ զինված, այսպես միջադեպ ստեղծել, համեցեք։ Սա զանազան մակարդակով ռուսական կողմից հնչող հայտարարություններ, որոնք իհարկե չեն համապատասխանում ոչ գոյություն ունեցող պայմանագրային շրջանակի մասին մեր պատկերացումներին, ոչ էլ դրանց արհեստավարժ իրավական մեկնաբանությանը։ Իհարկե այստեղ նման հարցադրումներ չկան, Ադրբեջանի կողմից եղել է սպառնալիքը գործադրվել է, Հայաստանը հայտնվել է անբարենպաստ վիճակում, Ադրբեջանի ստեղծած ռազմական դաշնակցային հարաբերությունները, որոնք աջակցում էին Ադրբեջանին, աշխատել են, Հայաստանին չեն աշխատել։ Հայկական դաշնակցային հարաբերությունները, հատկապես Ռուսաստանի եւ միակ Ռուսաստանը, ես հապկին չեմ համարում Ռուսաստանի կոնտեքստից դուրս որևէ կարգի դաշնակցային պարտավորություն իրականացող որևէ մարմին, այն ավելի քաղաքական բնույթ ունի այս պահին, Ռուսաստանը չի կատարել իր պարտավորությունները եւ այստեղ մեղքը, գիտեք ինչ, փորձել քննադատել գոյություն ունեցող շրջանակները հեշտ է, մեղքը ուղղել բարթել այս կամ այն կողմը։ Ես առաջին հերթին կքննադատեի Հայաստանի իշխանությունը եւ Հայաստանի քաղաքականությունը։ Նախ բացարձակապես պատճառաբանված քաղաքականություն չեմ տեսնում, հիմնավորումներ չեմ տեսնում այն տարողունակ աշխատանքը, որի վրա պետք է հիմնվեր թե ՀԱԿ-ի շրջանակներում, թե հայ-ռուսական հարաբերություններում կոմպետենտ հարցադրումները բարձրացնելն ու դրանց կոմպետենտ պատասխաններ ակնկալելը։ Սա չի եղել։ Եթե սա լիներ, ապա Հայաստան ինքն իրեն չէր դնի անհարկի սահմանափակումների մեջ կամ պատկերացումների մեջ, որ իրենք ունեն, որ ինքն ունի սահմանափակումներ, ոչ ՀԱՊԿ-ի կամ ոչ հայ-ռուսական հարաբերությունների հունից դուրս որևէ այլ կողմի հետ հարաբերություններ հաստատելու առումով, ընդ որում ռազմական եւ քաղաքական հարաբերություններ։ Չկա նման սահմանափակում։ Կա հայկական
անբացատրելի վախ եւ վարանում գնալու Ռուսաստանից դուրս որևէ կարգի այլ գործընկերոջ հետ հարաբերությունների։ Սա է խնդիրը։ Ռուսաստանի ես իհարկե չէի մեղադրի, որովհետեւ սա հայկական խնդիր է, եթե Ռուսաստանի շահերն է հետամուտ լինում այս պայմանագրերով, դա միայն բնական եւ ակնկալելի։ Թեև հայ-ռուսական պայմանագիրը ռազմակայանի մասին, ինչպես նաեւ մինչ այդ բարեկամության փոխադարձ համագործակցության փոխօգնության մասին պայմանագիրը, հայ-ռուսական սահմանապահ զորքերի տեղակայման մասին պայմանագիրը, ինչպես նաև ՀԱՊԿ-ի պայմանագիրը, այս 4 հիմնական տարրերը, որոնցով սահմանվել է Հայաստանի կրկին ռազմական անվտանգության պարադիգմն անցած 30 տարիների ընթացքում, սրանցից ոչ մեկը պատշաճ մակարդակով չեն կարողացել ապահովել այն առաքելությունը, որոնք նրանք կոչված էին ապահովել։ 1. Թուրքիային դուրս պահել Կովկասում ռազմաքաղաքական միջամտությունից եւ Ադրբեջանին զսպել, որպեսզի Ադրբեջանը չկարողանա անցնի ուժի կիրառման ճանապարհով Արցախյան հակամարտության հօգուտ իրեն կարգավորման, լուծման։ Այս երկու խնդիրներն էլ Թուրքիային դուրս պահել եւ ճնշած պահել Ադրբեջանին չեն աշխատել։ Սրանից պետք է մեկնել եւ պետք է հասկանալ ինչու չեն աշխատել։ Ես չեմ կարծում, որ սրանք չեն աշխատել, որովհետեւ այս պայմանագրերը, որ Հայաստանն ուներ, զսպել են Հայաստանի իրավունքը ապահովել սեփական պաշտպանությունը եւ սեփական շահերի պաշտպանությունը, որը ներառում է Արցախի պաշտպանությունը։ Այդպես ենք մենք սահմանել Հայաստանի ազգային շահերը։ Արցախը Հայաստանի ազգային շահի բաղկացուցիչ մաս է եղել։ Եվ Հայաստանի միջազգային հանձնառությունները չեն ապահովել սա։ Հայաստանը պետք է գտնի այլ հանձնառություններ, այլ համագործակցություն ապահովելու իր ազգային անվտանգությունն ու իր պաշտպանությունը նման կատաստրոֆիկ հետևանքներից, եթե դրանք կրկնվեն, խուսափելու համար։ Իսկ եթե Հայաստանը չձեռնարկի քայլեր, այդ ուղղությամբ, ապա ես կասկած չունեմ, որ դրանք կշարունակվեն։ Դուք բնութագրեցիք հայկական վախի գործոնը, դա հավանաբար կարող է պայմանավորված լինել Ուկրաինայի ճակատագրով, Մոլդովայի, Վրաստանի, այդ տեսեք, նրանք հակադրվեցին Ռուսաստանին կամ փորձեցին ինքնուրույն արտաքին քաղաքականություն վարել իրենց պետական շահերի պաշտպանության իմաստով եւ կրեցին տարածքային կորուստներ։ Մենք մնալով ռուսական ուղեծրում քաղաքականության ունեցանք կորուստներ Արցախում։ Հիմա ձեզ այսպիսի հարց կտամ, պարոն Խարազյան, ուզում եք Սյունիքն էլ կորցնենք, այդպիսի ռիսկեր են տեսնում անկախ արտաքին քաղաքականություն տեսնելու ծավալելու պարագայում։ Այդ հարցադրումը արմատով սխալ հարցադրում է։ Սյունիքը կորցնելու ճանապարհին կմնա Հայաստանը, եթե շարունակի ոչինչ չանել իր անվտանգությունն, պաշտպանությունը ապահովելու նպատակով։ Արցախը կորավ, որովհետև Հայաստանը չկարողացավ հաղթահարել աշխարհի հետ ոչ ռուսական միջնորդությամբ շփվելու իր վախը։ Արցախը դրա համար կորավ, որովհետև Հայաստանը չկարողացավ ստեղծել ինքնաբավ պաշտպանության համակարգ, բավարար չափով ինտեգրացված աշխարհի զանազան կողմից Հայաստանի համար գոյություն ունեցող հնարավորությունների մեջ եւ իր հույսը դրեց Ռուսաստանի հետ իր հարաբերությունները, ընդ որում այդ հարաբերություններում Հայաստանը որևէ ինքնուրույն դեր այս պահին չի կատարում։ Հայաստանը պատվիրակել է իր ռազմավարական առումով, տակտիկական ու նույնիսկ օպերատիվ առումով ռազմական որոշումների ընդունումը եւ իր ռազմավարական ենթակառուցվածքը Ռուսաստանին։ Հայաստանը որևէ դեր չունի այնտեղ, թե ինչպես կարող է ինքն իր անվտանգությունն ու պաշտպանությունն ապահովել այդ շրջանակում, եթե ինքը տեր չկանգնի իր անվտանգության ապահովման միջոցներին։ Չունես միջոցներ, չես կարող պաշտպանել քեզ։ Սա հստակ եղավ Արցախում, սա հստակ է սահմանի երկայնքով ասոր հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով։ Հայաստանը սխալ է անում, կրկնում է իրականում այն ճակատագրական սխալները, որոնք հանգեցին Արցախի այս կորստին, կրկնում է նույն ճակատագրական սխալները հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով ծագած լարվածության կոնտեքստում, որովհետև եթե ինքը չփորձի գտնել ինքնաբավ միջոցներ իր պաշտպանություն անվտանգությունն ապահովելու, այս սին եւ որևէ կերպ չհիմնավորված վախը
չանել որևէ բան, որ Ռուսաստանին չեր ավելի բարկացնի, որքան է ծիծաղելի են այդ կատեգորիաները լուրջ քաղաքական ռազմական պլանավորման մեջ, կհանգեցնի նաև հետագա կորուստների։ Այստեղ հստակ է, իսկ եթե տեսնեք Ուկրաինան ու Վրաստանն ուր են, Ուկրաինան ու Վրաստանը այսօր չունեն այն վախը, որ Հայաստանն ունի Ռուսաստանից։ Նրանք այո, ունեն տարածքային խնդիրներ, Ուկրաինան Դոնբասում, Վրաստանն ունի Աբխազիայի, Օսեթիայի խնդիրներ, սակայն Ուկրաինան էլ Վրաստանն էլ անշեղորեն հայտարարել են աշխարհի հետ որևէ երրորդ երկրի միջնորդությամբ, որ չեն ցանկանում որևէ երրորդ երկրի միջնորդությամբ աշխարհի հետ կառուցել հարաբերություն եւ գնում են արևմուտքի հետ ռազմաքաղաքական դաշինքների կայացման ճանապարհով։ Այնտեղ, որտեղ գիտելիքն է, այնտեղ, որտեղ տեխնոլոգիաներն են, այնտեղ, որտեղ տնտեսական առաջընթացն է, այնտեղ, որտեղ ֆինանսական միջոցներն են, թե Ուկրաինան եւ թե Վրաստանը դարձնելու համաշխարհային տնտեսության եւ քաղաքականության լիարժեք մաս։ Հայաստանը նույնիսկ Արցախի այս կատաստրոֆիկ ելքի դեպքում չի կարողանում հասկանալ, որ պատճառը, որ մենք տեսանք ինչ տեղի ունեցավ Արցախում, ոչ թե այն է, որ Հայաստանը փորձեց ինքնուրույն քաղաքականություն վարել, այն, որ Հայաստանը չփորձեց ինքնուրույն ստեղծել իր անվտանգության ու պաշտպանության մեխանիզմներ, նաև քաղաքական հարաբերություններ։ Այսինքն ձեր հարցադրումը պետք է ժողովրդական լեզվով ասած գլխից ոտքի վրա կանգնեցնել, որտեղ դա գլխի վրա շուրեկած հարցադրում է։ Դե Հայաստանում այդպիսին են հիմնավորումները, երբ որ փորձագետների տարբեր քաղաքական շրջանակների, նույնիսկ այսօր խորհրդան մտած այսպես ընդդիմադիրների հետ, երբ խոսում ենք, ասում ենք, այ դուք հարկ չեք տեսնում ավելի ընդլայնելու ռազմական համագործակցություն եւ այլ, այ հենց այդ պատասխանն են տալիս, ուզում եք էլի տարածքային կորուստներ ունենանք։ Այդ հարցադրումն արդեն իր մեջ պարունակում է այն ընկալումը, որ Ռուսաստանը բարեկամ չէ, եթե այդպես է Ռուսաստանի հետ վերաբերվում։ Այդպես չեն բարեկամներ ստեղծում ու պահում։ Եթե դու փորձում ես աշխարհում ընդլայնել քո ներկայությունը, համագործակցությունը եւ ըստ քեզ քո հիմնական միակ դաշնակիցը սկսում է պատժել քեզ, այդտեղ դաշնակցային հարաբերությունները գոյություն չունեն։ Չէ՞ Ռուսաստանը Հայաստանին չի արցնում Թուրքիայի հետ համատեղ բարեկային ծառայություն սահմանելիս Արցախում։ Չէ՞ Ռուսաստանը Հայաստանին չի արցնում արդյոք Թուրքիային վաճառի տեխնիկա թե ոչ։ Ռուսաստանը Հայաստանին չի էլ հարցնում Ադրբեջանին վաճառի տեխնիկա թե ոչ։ Եթե Հայաստանը ինքը գտնում է, որ ինքն արժանի չէ միջազգային համագործակցության մեջ ինքնուրույն դեր կատարելու, ապա ոչ մի երկիր Հայաստանին արժանի չի համարի նման դերի, եւ թերևս Հայաստանի նման վարկագծի պատճառով անցած 30 տարվա ընթացքում, եթե այսօր Հայաստանը փորձի ինքնուրույնացնել եւ դիվերսիֆիկացնել իր արտաքին հարաբերությունները, որոնք նաեւ անվտանգության ու ռազմական, թերևս կլինի Ռուսաստանի կողմից որոշ հակազդեցություն, թերևս մղված այն հոգեբանական պատկերացումներից, թե իբր Հայաստանը չպետք է որ նման քայլեր անի, եթե անում է եկեք վախեցնենք չանի, միգուցե սա ավելի իրենց կարծիքով դա նորմալ է եւ ես էլ լինեի իրենց տեղը Հայաստանի այդպես կվարվեի։ Հայաստանի նման վարկագիծ զրույցի ավարտին տեսեք Վլադիմիր Պուտինի հրավերով Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում էր եւ Պուտինի խոսքում այսպիսի մի արտահայտություն կա, որ հաշվի առնելով այն սուր եւ զգայուն հարցերը, որոնք պետք է լուծել, դրա համար կարևոր է, որ Նիկոլ Փաշինյանը ունի ժողովրդի վստահությունը։ Այստեղ գալիս են մտահոգություններ, որ կարող է Հայաստանին նոր պարտադրանքներ լինել, հա, Ռուսաստանի կողմից։ Այսինքն նշանակում է, որ Պուտինը այսպես տեսնելով Փաշինյանի այս հաղթանակը ընտրություններում հնարավոր է դեմ տան նոր զիջումներ, օրինակ այս ընթացքում միշտ խոսք է գնացել միութենական պետություն կազմելու մասին։ Այդ դուք տեսնում եք այդպիսի ռիսկ, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության անվտանգության համակարգի վատթար վիճակը, Հայաստանի նման պարտադրանքներ իջեցվեն։ Դուք գիտեք ինչ է նշանակում միութենական պետություն, նշանակում է Հայաստանի անկախության ավարտը։ Եթե ձեզ հնարավոր է գտնում հանգիստ լսել նման հարցադրում, ապա դրան կարելի է տալ այսպես ինտելեկտուալ պատասխաններ, բայց այդ պատասխանը ես ինքս ինտելեկտուալ մակարդակով նույնիսկ չեմ էլ փորձի ձևակերպել, որովհետև դա պարզապես անընդունելի հարցադրում է։ Հայաստանի անկախությունը, ինչպես կարելի է Հայաստանի անկախությունը հանձնել
հանուն ինչ որ մտածածին շահերի լինեն դրանք սին անվտանգության կամ պաշտպանության մասին պատկերացումներ Հայաստանի անկախության մասին է խոսքը հայկական պետականության գոյության մասին ինչ է նշանակում նյութենական պետություն այդ հարցադրումը ընդհանրապես պետք է ընդունելի չլինի ոչ մի ինտելիգենտ մակարդակով խոսակցության համար Այդ հարցադրումը ձերքիցավը շարժեց, բայց Հայաստանում քաղաքական ուժեր կան, որ այդ օրակարգն են առաջ տանում, կան խորհրդարան անցած ուժեր, որոնք բացայբաց են այդ մասին հայտարարել, այսինքն դրանք օդից իջած վտանգներ չեն, պարոն Խարազյան։ Այո, այդ ուժերին պետք է տրվի քաղաքական գնահատական, եւ սա պետք է արվի Հայաստանում, Հայաստանի ժողովրդի կողմից։ Դրան ինչ պատասխան կարելի է տալ, եթե Հայաստանի անկախության դեմ աշխատող ուժը կարողանում է նման հարցադրումներ բարձրացնել եւ չի ստանում ժողովրդական մակարդակով, հանրային մակարդակով արժանի պատասխան, ապա դա խոսում է նրա մասին, թե որքան Հայաստանում խարխլված է պետականության գիտակցումը եւ որքան անպաշտպան է հայկական պետականությունը։ Այն արգումենտը, որ դուք բերեցիք, թե հիմա եթե հանկարծ որևէ բան անենք Ռուսաստանը բարկանասյունիքը կտանի, հիմնականում շրջանառության մեջ է դրվում նույն զանգվածի կողմից, որը նաև, ինչպես նկատել եք, աջակցում է Հայաստանի անկախության կազմալուծմանը։ Այս դրա դեմ պետք է Հայաստանում հնարավոր լինի զարգացնել դիմադրություն, թե հոգեբանական, թե հոգևոր, թե քաղաքական մակարդակով։ Սա Հայաստանի անկախության դեմ ուղղված ոտնձգություն է եւ դրան պետք է տրվի ընդհանուր մինչեւ ազգային անվտանգության, հակահետախուզության եւ քրեական գնահատական։ Ես ուրիշ կերպ չեմ պատկերացնում այդ վարքագծի դեմ պայքարը։ Եվ այստեղ շատ կարևոր է որ հայկական հանրությունը կարողանա ճիշտ արձագանք ձևակերպել, հայկական հասարակական կազմակերպությունները եւ մամուլը այդ հարցադրումները պարզապես անընդունելի են եւ վարչապետը պետք է հստակ հասկանա որ պատմություն է կերտում ինքը եւ Հայաստանի անկախությունը վերացնելը այն ժառանգությունը չէ որով ինքը կցանկանար պատմության մեջ Թուրքիայի հետ հարաբերություն հաստատելու հեռանկար այսօր դուք տեսնում եք պարոն Խարազյան թվում է Ռուսաստանից այսքան մեծ կախվածություն ունեցող Հայաստանը չի կարող ինքնուրույն քաղաքականություն վարել իր հարևանների հետ այդ դուք կարևորում եք այդ ուղղությամբ աշխատանքը դա ինչ կտա Հայաստանին ինչ օրակարգ կարող է լինել թուրքական ուղղությամբ այստեղ երբ այս թեման արծարծում ես դավաճանի պիտակ կարող է նույնիսկ փակցնեն ասեն ինչպես կարելի է մեր դաշնակցի կողքով անցնել եւ ինքնուրույն գնալ Թուրքիայի հետ խոսել ինչի մասին խոսել եւ այլն այս ուղղությամբ աշխատանքի կարիք դուք տեսնում եք Անպայման տեսնում Թուրքիայի հետ Հայաստանը պետք է ունենա ուղիղ երկխոսություն ոչ թե միջնորդավորված Ռուսաստանի միջոցով կամ որևէ այլ երրորդ երկրի միջոցով Երևանը Հայաստանը Թուրքիան հարևաններ են թեև այստեղ հաշտության մասին խոսակցությունները շատ վաղաժամ են բայց հայ-թուրքական հարաբերությունների մեջ անհրաժեշտ է ստեղծել ուղիղ խոսակցության հարթություն ես կասկած չունեմ որ հայ-թուրքական հարաբերությունները պետք է անցնեն դժվարին փուլեր փոխադարձ ճանաչման մասին փոխադարձ հարաբերությունների դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ այլ անհրաժեշտ փուլեր միջպետական նորմալ հարաբերություններ ձևավորելու նպատակով սա չի նշանակում որ Հայաստանը Թուրքիան պատմական հաշտություն են կնքում հայ-թուրքական հարաբերությունները բարդացնող բոլոր հարցերի որևէ հարցի շուրջ սա նշանակում է որ Հայաստանը չի թույլ տալիս որ իր հարևանի հետ թեև այդ հարևանը հակադիր հակադրվող իրեն հարևան է երբեմն թշնամական կեցվածքով հարևան չի կարող Հայաստանը այդ հարաբերությունների մենաշնորհը պատվիրակել որևէ երրորդ երկրի հատկապես Ռուսաստանի Երևանն ու Անկարան պետք է ուղիղ խոսեն իրականում կա իրավապայմանագրային հիմք այդ ուղիղ խոսակցության համար օրինակ հայ-ռուսական սահմանապահ զորքերի մասին պայմանագրի կոնտեքստում բացի հայ-թուրքական սահմանի պաշտպանությունից գոյություն ունի սահմաններկայացական գործունեության խնդիր, որը պատվիրակված է նույնիսկ այդ պայմանագրի ներքո Հայաստանի արտգործնախարարության ղեկավար վարույթին։ Հայ-ռուսական սահմանային պայմանագրի մեջ կա նման դրույթ։ Ես ժամանակին ինքս
ապահովել եմ այդ խնդրում հայկական կողմի կուրացիան 90-ական թվականների կեսերին եւ դա իրականանալի խնդիր է հայ-թուրքական սահմաններկայացական գործունեությունը պետք է առնվազն հենվի ուղիղ երկկողմ պայմանագրային պարտավորությունները իհարկե այստեղ կա նուրբ հարցադրում Թուրքիայի տարածքային ամբողջականության եւ սահմանային անձեռնարկության խնդրի ճանաչում կա որին Հայաստանի իշխանությունները տարիներ շարունակ վերապահ են մնացել գնալուց սակայն տեսեք Արցախում ինչ տեղի ունեցավ տեսեք այսօր Հայաստանը ինչ ջանքերով է փորձում ամրապնդել նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նախատեսված միջոցառումների անշրջելիությունը ընդհանուր մինչև սահմանային դեմարկացիայի խնդիրները Ադրբեջանի հետ ես կարծում եմ Ադրբեջանի հետ նման գործընթացի գնալիս անիմաստ է հարցադրումների մասին թե արդյոք Հայաստանը կարող է իրեն թույլ տալ ճանաչել Թուրքիայի տարածքային ամբողջականությունը ըստ իս եթե Հայաստան ունի այնքան հնարավորություն կարողություն եւ ոգի որ պետք է չճանաչի որևէ կարգի հայ-թուրքական պայմանագիր կունենա միայն թղթի արժեք եթե Հայաստանը փորձի եւ գտնի իր մեջ այդ կարողությունը անցնել այդ սահմանը եւ հայտ ներկայացնել պատմական հայկական տարածքներին ունեցվածքին Թուրքիայում ապա որևէ կարգի ստորագրված թուղթ որևէ արժեք չի ունենա բայց մինչև նման հնարավորության մասին իրատեսականորեն խոսել որ ինձ թվում է մի քանի 100 տարի դեռ ապագայում է Հայաստանը կարիք ունի եւ պարտավորություն իր հարևանների հետ շփվել ուղիղ աշխարհի որևէ երկրի հետ շփվել ուղիղ այլ ոչ թե Ռուսաստանի միջնորդությամբ անթույլատրելի է հայ-թուրքական հարաբերությունների պատվիրակումը Ռուսաստանին այս առումով Երևանն ու Անկարան անելիք ունեն կան ընդհանուր շահեր որտեղ ըստ իս թե Անկարայի թե Երևանի եւ թե աշխարհում պետությունների մեծ մասի շահերից է բխում Հայաստանի անկախության ամրապնդումը այսօր ոչ թե դրա շարունակական կազմալուծումը հուսով եմ Անկարայի շահերից է դա բխում որտեղ Հայաստանի անկախությունը ընկնի Ադրբեջանի ու Վրաստանի անկախությունը խնդիրներ կան այստեղ այդ առումով այո ես կարծում եմ որ անհրաժեշտ է հայ-թուրքական ուղիղ երկխոսությունը Վերջին հարցը պարոն Խարազյան Եվրոպական միությունը շուրջ 2 միլիարդ դոլարի աջակցություն է ցուցաբերում Հայաստանին 5 մեգա նախագծերի կայացման համար խոսք է գնում Սյունիքի դիմադրողականության բարձրացման հյուսիս-հարավ ավտոճանապարհի կառուցման այլ ոլորտներում միլիարդավոր դոլարների փաստորեն ներդրման մասին Ինչ կտա սա Հայաստանին արդյոք սա կբարձրացնի Հայաստանի դիմադրողականությունը որպես պետություն Արևմուտքի շահը որն է լավ ինչու է տալիս այդ միլիարդավոր դոլարները Հայաստան Իհարկե կամրապնդի Հայաստանը Կովկասյան տարածաշրջանի բաղկացուցիչ մաս է ընդ որում կարևոր մաս է Հայաստանն ինքն իր մասին ունի թերևս ավելի թույլ պատկերացում իր տեղի մասին քան օբյեկտիվորեն պետք է ունենալ Եվ եթե Երևանությունը թե Միացյալ Նահանգները շահագրգռված են Հայաստանի անկախության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության ամրապնդմամբ, Հայաստանի տնտեսական կենսունակությամբ եւ միջազգային տնտեսական ու քաղաքական համակարգերին Հայաստանի համարժեք մասնակցությամբ։ Սրան են ուղղված այդ միջոցառումները։ Հայաստանը կարիք ունի այդ օժանդակության եւ կարծում եմ սա խիստ կարեւոր է եւ իհարկե կօգնի Հայաստանի կենսունակության ամրապնդմանը։ Սա է միջազգային հանրության շահը Հայաստանում։ Հայաստանը եթե կարողանա սրա վրա կառուցել նաև իր տեսլական աշխարհի հետ շփման, այս շահերը ել ավելի կիմաստավորվեն եւ կընդլայնվեն։ Եվ կա այդ հնարավորությունը։ Շնորհակալություն զրույցի համար, պարոն Խարազյան։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցում էր Միացյալ Նահանգներում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության նախկին փոխդեսպան իրավաբան Արմեն Խարազյանի հետ։